Հետևյալ օրը դարձեալ այնտեղ կանգնած էր Յովհաննէսը, նաեւ իր աշակերտներից երկուսը։ Եւ նայելով Յիսուսին, որ անցնում գնում էր, ասաց. «Ահաւասիկ Քրիստոսը, գառն Աստուծոյ»։ Երկու աշակերտները նրանից լսեցին, ինչ որ խօսեց, եւ գնացին Յիսուսի հետեւից։ Երբ Յիսուս հետ դարձաւ եւ տեսաւ նրանց, որ գալիս էին իր հետեւից, ասաց նրանց. «Ի՞նչ էք ուզում»։ Նրանք ասացին նրան. «Ռաբբի», որ թարգմանվում է վարդապետ, «ո՞ւր է քո օթեւանը»։ Նա նրանց ասաց. «Եկէք եւ տեսէք»։ Եկան եւ տեսան, թէ որտեղ էր նրա օթեւանը, եւ այն օրը նրա մօտ գիշերեցին, որովհետեւ մօտ ժամը 4-ն էր։ Սիմոն Պետրոսի եղբայր Անդրէասը մէկն էր այն երկուսից, որոնք լսեցին Յովհաննէսի ասած